Եթե սկսեց հանվել, ձևացրու բրուշկդ գնաց, եղավ։ Ձևացնել է, ես իրավի դեմքը հիշում եմ, դե ուշքս գնում։ Դուր։ Բեբետը ջան, ի՞նչ է պատահել։ Ձեր կնոջ մոտ շատ վտանգավոր հիվանդություն է հայտնաբերվել։ Նա ալերգիկ է, կարող է գիշերը խեղդվել։ Ես էլ հայտնի կաշառակերն ա։ Ամբողջ գիշեր դուք պետք է նրա կողքին լինեք և ննջասենյակից դուրս չգաք։ Հասկացա՞ք։ Գլուխս ունեցած հողում բեբետը։ Ես Չէ, ես չեմ կարող ձեզ այստեղ թողել մի մարդու հետ, որը բժշկական կրթություն չունի։ Հագնվեք, հենց հիմա մենք գնում ենք հիվանդանոց։ Այստեղ մնալ ձեզ չի կարելի։ Արագացրեք, առանց հապաղելու։ Հռիփսիմեին մինչև վաղը կպահեն հիվանդանոցում ու հետո դուրս կգրեն տուն։ Հռիփսիմեն բժշկի Անգուլյանին 3 հատ 20 հազարանոց ա տվել, որ այդ հիվանդությունը հորինի։ Բայց Բողազը 3 հատ չափալախ տվեց ու ամեն ինչ իր ուզածով եղավ։ Այսինքն, այսօրվա կուրսով մի չափալախը 20 հազար դրամ ա։ Ի տարբերություն դրամի, չափալախը երբեք չի արժեզրկվում։ Դեմքի թարմացումը բեյքից, սեռի առօրյա թերացումը դեմից, սառը դառը դեմից, խառը այս կյանքից, քաղած դասերից դեմից, պակաս ներսից, ես դեմ